Բարև ձեզ, ձեր հետ էլ Միրան է, այսօր կպատրաստեմ բազուկով աղցան, ամենահամեղ և ամենահեշտ տարբերակով։ Բազուկները խաշել եմ, նախորոք հենց կեղևով եմ խաշել, որպեսի վիտամինները իր մեջ մնա, թողել եմ մի փոքր սառի, հիմա կմաքրեմ կեղևները և կքերեմ էլեկտրական քերիչով, հետո կմիանամ։ Բազուկը ես քերեցի, թողնում ենք լավ սառի, ոչ մի դեպքում տաք վիճակում չենք ավելացնելու, ոչ թթվասերը, ոչ մայոնեզը։ Ավելացնում ենք բազուկի վրա համեմը, մանր կտրատված, վերցրել եմ մոտավորապես կես կապ։ Ավելացնեմ մեկ ատամիկ սխտոր ճզմած, երկու-երեք ճաշի գտած թթվասեր, նույնքան էլ մայոնեզ եմ վերցրել։ Ավելացնեմ աղ ըստ ճաշակի, սև պղպեղ։ Եթե սիրում եք, կարող եք ընկույզել ավելացնել, ես հենց այսպես եմ սիրում այս աղցանը, ավելի թեթև է ստացվում և ավելի համեղ։ Լավ, կխառնեմ և կմատուցեմ։ Վերջ, պատրաստ է գեղեցիկ և համեղ աղցանը, դուք էլ պատրաստեք, շատ բաղադրիչներ չի պահանջվում և շատ հեշտ է ստացվում։ Նույն բաղադրատոմսը կա նաև ռուսական ալիքում, կարող եք հետևել, լինկը տեսանյութի ներքևում է։ Ձեր հետ Էլմիրան էր, իմ ալիքը Էլմիրա Food Court-ն է, բարի ախորժակ, ցտեսություն։